Մեր ընկերությունը տարածաշրջանում լավագույններից է, հազարից ավելի աշխատող, միջինից բարձր աշխատավարձ ու միջինից ցածր շահագործում։ Մեզ մոտ աշխատելու համար մարդիկ մատաղ են անում, իսկ ուսակեր մարդիկ կաղամբի գլուխ են ծփում։ Բայց քանի որ ձեր տվյալները շատ լավն են, դուք վաղվանից կարող եք գալ աշխատանքի։ Վաղվանից չեմ կարող, մեկնում եմ հանգստանալու։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Ժամադադարի եթերում այսօր զրուցելու ենք մշակույթի փոխնախարար Արա Խզմալյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ շնորհում եմ ձեզ մշակույթի փոխնախարար ընտրվելու առիթով։ Պարոն Խզմալյան, վերջապես միացվեց մշակույթի նախարարությունը կրթության նախարարությանը, այսինքն այլևս չունենք առանցին կառույց մշակույթի նախարարություն։ Որքանով է արդյունավետ այս օպտիմալացումը։ Կարծում եմ արդյունավետության մասին խոսելը ճիշտ կլինի որոշ ժամանակ անց, երբ արդեն մենք իսկապես գործնականում ցույց կտանք դրա արդյունավետությունը, բայց գաղափարի մեջ այս միավորումը կարծում եմ միանգամայն ընդունելի է, գոնե այս էտապի համար, այս փուլի համար, որովհետև սա տալիս է հնարավորություն մշակույթի և կրթության ոլորտի, նաև գիտության ոլորտի պատասխանատուներին ամենօրյա ռեժիմով քննարկելու ծրագրերը համատեղ, ներդաշնակելու ծրագրերը, որովհետև հաճախ ենք հիշում, գիտեք, խոսում ենք, որ մշակութային քաղաքականությունն ու կրթական քաղաքականությունը էապես չեն հատվում միմյանց։ Հիմա կարծում եմ, որ այս ճանապարհով մենք այդ հարցը կկարգավորենք, արդեն իսկ մտածել ենք որոշ նախագծեր, որոնք ներառում են և կրթական բաղադրիչը, և մշակութային բաղադրիչը, առավել ևս 21-րդ դարում մշակույթի որևէ միջոցառման մեջ չընդգրկել կրթական բաղադրիչը շատ տարօրինակ կլինի, որովհետև կրթությունը ևս մշակույթի ոլորտ է, մտքի մշակույթ է, խոսքի մշակույթ է և գիտելիքն ինքնին մշակույթ է։ Ես կարծում եմ, որ սա փայլուն հնարավորություն է իսկապես համատեղելու այս քաղաքականությունները և ունենալու մեկ միասնական քաղաքականություն։ Մենք փորձենք մի քիչ բացել, ինչ ծրագրեր են, որ նոր ասացիք, փորձում ենք իրագործել։ Այսպես ասեմ, չեմ ուզում հիմա մատնանշել այդ ծրագրերը, բայց մեր մշակութային հաստատությունները ունեն ահռելի չօգտագործված կրթական պաշար։ Դրանք բացի մշակութային միջավայր լինելը կարող են լինել նաև կրթական միջավայրեր։ Եվ հիմա մենք հենց մտածում ենք, ինչպես անենք, որ մշակույթը լինի համակրելի, գրավիչ, գրավի աշակերտներին ուսանողությանը և անպայման մշակութային միջոցառումից հետո, այսպես ասած, խաղային տարերքի ճանապարհով մարդը դուրս գա մշակութային այդ միջավայրից նաև նոր գիտելիքներ ձեռք բերած և ամենակարևորը մտածել այնպիսի համակարգեր, որ այդ գիտելիքի բազմապատկման հեռանկար մենք ունենանք։ Առհասարակ մի քաղաքականություն ունենք հնարավորինս նվազեցնել այն միջոցառումները, որոնք ունեն մեկական նշանակություն, հա, այսպես ռուսերեն եթե ասեմ, ասում են «Однаразовая акция», հա, մեկանգամյա միջոցառում, որը ավարտվում է ինքն իրենով։ Խաղացին ավարտվեց, երգեցին ավարտվեց, սրանք իհարկե պիտի լինեն, բայց առավելագույնս ապահովել տևական ազդեցությունը այս կամ այն մշակութային միջոցառման, դրա կրթական ազդեցությունը, որոշ դեպքերում նաև տնտեսական ազդեցությունը, և հիմա մենք շատ ինտենսիվ քննարկում ենք հենց այդ ծրագրերը և փորձում ենք ճշտել ու պարզաբանել դրա գործադրման տրամաբանությունը։ Այդպիսի մի նախագիծ իրագործեցիք իմ արվեստի դպրոցում անցյալ տարվանից։ Այո։ Այսինքն մշակույթի արվեստի տարբեր ասպարեզների ներկայացուցիչներ գնում են դպրոցներ, հանդիպում են, իրենց արվեստն են մատուցում աշակերտներին։ Այսինքն մշակույթը դպրոցից սկսված ներարկել մարդու մեջ, հա՞։ Այո, այո, որովհետև երբ մենք ասում ենք մշակութային կրթություն, հաճախ ենթադրում ենք այցը թանգարան, համերգասրահ կամ թատրոն, բայց դա մշակութային կրթության հանգրվանն է,
վերջնակետն է, ոչ թե սկիզբը։ Այսինքն, եթե մենք նախապես չենք նախապատրաստել աշակերտի ընկալումները, չենք տվել համապատասխան գիտելիքները, որ նա կարողանա վերցանել մշակութային կոդերը, մշակութային ծածկագրերը, թանգարան այցը և թատրոն այցը չի ունեն այն ազդեցությունը և այն նշանակությունը, ինչ այն դեպքում, երբ մենք նախնական աշխատանք ենք տարել, հա, օրինակ, այնպիսի միջոցառումներ ենք իրականացրել, որի միջոցով աշակերտը հաղորդակից է լինում հայ բեմական արվեստի անցյալին, անցյալի մեծություններին, երբ նա հնարավորություն ունի դիտելու ինչ-որ տեսարաններ, լսելու ձայնագրություններ, լուսանկարներ տեսնելու, և այնպես անել, որ բոլոր այս միջոցառումները որևէ կերպ առնչվեն նաև դպրոցական ծրագրերին, սա էլ է շատ կարևոր, այսինքն հնարավորինս շատ օջախներ ստեղծել աշակերտի, ուսանողի, մշակույթի հետ առնչման, սա շատ կարևոր բան։ Իսկ այսօր մեր թատրոնները, կինո արվեստը գտնում են մի վիճակում, որ գրեթե բոլորը դժգոհ են, ինչ-որ խնդիրներ ունեն, այդ խնդիրներին ոնց եք պատասխանում, լուծում տալը։ Ինձ թվում է ամենաբարդ ոլորտը հենց բեմական արվեստն է, թատրոնն է, և կազմակերպման տրամաբանության տեսակետից և մասնագիտական կադրերի տեսակետից, որովհետև գաղտնիք չէ, և 10 տարուց ավելի է ես խոսում եմ այս մասին, որ հայ թատրոնում լուրջ խնդիր կա պրոֆեսիոնալ կադրերի, մասնագիտորեն գրագետ ռեժիսորներ, մասնագիտորեն գրագետ դերասաններ մենք շատ քիչ ունենք, և հիմքերի հիմքը Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտն է, և սա ևս մի առիթ է այս միավորումը, որ կրթական ոլորտը, բուհական համակարգը և մշակույթը դարձյալ մեկ տրամաբանության մեջ աշխատեն, լուրջ անելիքներ ունենք այստեղ, էլ չեմ խոսում թատրոնների խաղացանկի մասին, շատ հաճախ թատրոնները չգիտեն հանդիսատեսի սպասումները, հանդիսատեսի ակնկալիքները, հանդիսատեսի գիտակցված կամ չգիտակցված մտահոգություններն ու ներքին խնդիրները, այսինքն հասարակության հետ հաղորդակցման լեզուն թատրոնը մեծ իմաստով չի ճշտել, բայց ես չեմ խոսում բոլոր թատրոնների մասին, և շատ տարօրինակ եմ համարում բոլոր այն խոսակցությունները, որոնցով հաստատվում է թատրոնի չգոյությունը կամ առհասարակ համընդհանուր մերժողականությունը, հա, որովհետև տաղանդավոր մարդիկ միշտ եղել են և կլինեն, և հետաքրքիր, ուշագրավ ու արժեքավոր ներկայացումներ եղել են և կլինեն, խնդիրն այստեղ քանակի մասին է, որը չի ստեղծում որակ մեծ իմաստով։ Մենք այսպես պարականոն ներկայացումներ ունենք, որ գնում նայում ենք, բայց դրանց քանակն այնքան նվազ է, որ դա չի դառնում ճաշակ թելադրող, մթնոլորտ ձևավորող, և ի վերջո մեզ շատ է խանգարում որոշակի գետոյականությունը, ճաշակների, ըմբռնումների, մենք փակվել ենք աշխարհի հանդեպ, մենք չենք ուզում տեսնել, հասկանալ, ինչ է տեղի ունենում աշխարհում, ինչ պրոցեսներ են ընթանում, կարծես ծվարել ենք մեր մութ սենյակում, և ընդհանրապես այն, ինչ այդ սենյակից դուրս է, մեզ չի հետաքրքրում։ Ես Թատերական ինստիտուտում եղել եմ տարբեր տարիներին ավարտական հանձնաժողովների նախագահ, նախագահել եմ այդ հանձնաժողովները, և պատկերը շատ տխուր է։ Մարդը 4 տարի սովորել է ինստիտուտում, այնուհետև 2 տարի մագիստրատուրայում, և բացարձակապես պատկերացում չունի ժամանակակից ռեժիսորների, ժամանակակից գրականության, մասնագիտական գրականության մասին, այսինքն գրականության ցանկը, երբ նայում եք, երբ տեսած ֆիլմերը, երբ նայում եք, հասկանում եք, որ աշխարհից դուրս է մնացել ուսանողությունը, սա լուրջ խնդիր է, և պարզ է, որ սա նախ և առաջ դասախոսների խնդիրն է, շատ հեշտ է ամեն անգամ այս չիմացության և տգիտության բեռը բարդել ուսանողության վրա և ասել, որ ուսանողները, երիտասարդությունը տգետ է, չի կարդում և այլն, բայց ներեցեք, գնացեք, նստեք և լսեք դասախոսներին, և փորձեք դրանից հետո սիրել թատրոնի պատմությունը, սիրել էսթետիկան, ձգտել դեպի փիլիսոփայական գիտելիք, դասախոսների, մանկավարժների լուրջ խնդիր ունենք, և հենց այս վիճակի մեղավորության առաջին ուրեմն կրողները դասախոսներն են, մանկավարժներն են, սա լուրջ խնդիր է, որ մեկ օրվա լուծելի խնդիր չէ, 2 օրվա լուծելի խնդիր չէ, սա տարիների ուրեմն մանկավարժների, պրոֆեսիոնալ մանկավարժների պատրաստման պրոցես է, և ամենակարևորը, ցավոք սրտի շատ քիչ են գիտնական մանկավարժները, մեր դասախոսները պատրաստ են խոսելու ամեն ինչի մասին,
Մինչդեռ մենք գիտենք, որ արդյունավետ են այն դասախոսները, որոնք խոսում են այն ամենի մասին, ինչում ընդգրկված են եղել գիտականորեն, ինչ է եղել է իրենց գիտական հետաքրքրությունների շրջանակը։ Այսինքն գիտություն և մանկավարժական գործունեություն կապը այսօր շատ կարևոր է իսկապես։ Պարոն Խզբալյան, կարծում եմ խորհրդային միությունից հետո մշակույթին ուղված մեր հայացքը շատ չի փոխվել։ Եթե կան փոխվել է, դուք խնդրում եմ ինձ ուղեք։ Խորհրդային միության ժամանակ ստեղծվել են ստեղծագործական միություններ, մշակույթի նախարարություններ եւ այլն, որոնք այդ համակարգի մեջ ծառայում էին պետությանը եւ իրենց ֆունկցիան ճիշտ էին կատարում այդ համակարգում։ Բայց խորհրդային միության փլուզումից հետո կարծես նույն կերպ է մոտեցումը։ Մենք անընդհատ լսում ենք, որ մշակույթի նախարարությանը դիտել են տարիներ շարունակ որպես փոխտվող կազմակերպություն, ասենք թատրոնի տան օրինակ կամ չգիտեմ, որ ստեղծագործողն է մտնում, որ փող վերցնի եւ այլն։ Այս խնդրի մասին է, ինչպես պետք է լուծել, ինչպես պետք է լինի մշակույթը, որ որոշակի անկախություն ձեռք բերի, մշակույթի մարդը կախված չլինի, ստեղծվի իսկապես լուրջ արժեքավոր մշակույթ։ Շատ լավ հարց եք տալիս, սկսեմ ստեղծագործական միություններից, հա։ Այն, որ մենք իսկապես վերանայման կարիք ունենք ստեղծագործական միությունների դերի եւ նշանակության, սա փաստ է։ Շատ ստեղծագործական միություններ դեռ շարունակում են սովետական միության տրամաբանության մեջ աշխատել եւ գործել։ Իրականում, եթե այդ ստեղծագործական միությունները լինեն գործող, մշակույթի նախարարությունը կամ մշակույթի ոլորտը կարգավորող գերատեսչությունը շատ օգնած կլինեն եւ շատ քիչ բան կմնա այլևս։ Մենք ինչքան ավելի միջնորդավորվենք ստեղծագործողի հետ հարաբերություններում այ այսպիսի համկարություններով, ստեղծագործական միավորումներով, այնքան մենք ավելի քիչ բեռ կունենանք, որովհետեւ եթե այդ ստեղծագործական միավորումներում հավաքվեն տվյալ ոլորտի առաջատարները, մասնագետները, մասնագիտական ներուժը, այսպես ասած փորձագիտական ինստիտուտի վերածվի այդ կառույցը, այդ կառույցը մեզ պիտի հուշի, որ այս արժեքն ունենք, այստեղ պետք է աջակցել, այստեղ պետք է ներդնել, այսինքն ինչքան ավելի միջնորդավորված լինեն պետության և ստեղծագործողի հարաբերությունները, այնքան ավելի լավ և այնքան ավելի արդյունավետ։ Ցավոք սրտի, միությունները դեռ այդ ֆունկցիան չունեն, դեռ այդ դերը չեն կատարում։ Այս խնդիրը իսկապես կա։ Միությունների հետ ես կարծում եմ, որ մենք առանձին հանդիպում կունենանք ղեկավարների հետ, չեմ թաքցնում, որ միությունները կարիք ունեն երիտասարդական կադրերին ընդգրկելու, երիտասարդական ներուժը ընդգրկելու, իսկ ինչ վերաբերում է, որ գերատեսչությունը փոխտվող կառույց է, դեմ չեմ, թողելի գերատեսչությունը փոխտա, բայց ում է տալիս եւ ինչ նախագծերի է տալիս։ Կա այսպիսի որոշում եւ նախարարի որոշումն է դա եւ մենք համակրում եւ ընդունում ենք այդ որոշումը, որ պիտի գնանք ոլորտի մասնագիտացման ճանապարհով, մշակութային գործունեության մասնագիտացման ճանապարհով, որովհետև այսօր դրամաշնորների այս ընթացակարգով կարող են դիմել սիրողական խմբեր, տարբեր անորոշ հասարակական կազմակերպություններ եւ պետական միջոց, իսկ երբ ասում ենք պետական միջոց, մենք անմիջապես պիտի հասկանանք իմ գրպանը, ձեր գրպանը, իմ ընտանիքի գումարը, նրա ընտանիքի գումարը, դա երկնքից ընկած գումար չէ։ Իսկ հնարավոր է ստեղծել հիմնադրամներ, որոնցից սնվի մշակույթը եւ մեծահարուստները շահագրգռված լինեն փոխանցել այդ հիմնադրամներին, այսպեսի պայմաններ ստեղծվեն։ Ամեն ինչ հնարավոր է, եթե կա դրա քաղաքականությունը եւ օրենսդրական դաշտի բարեկարգումը նկատի ունեմ եւ մշակույթին աջակցող անհատների, կազմակերպությունների դիրքը տեղեկատվական դաշտում։ Մենք տեղեկատվական քաղաքականության մշակման խնդիր ունենք։ Եթե այսինչը աջակցել է մշակույթին, նա պետք է դառնա հասարակության աչքի լույսը։ Նրա մասին պետք է խոսեն հեռուստատեսությունները, հեռուստալիքները, ռադիոն, թերթերը, մարդը պիտի ձեռք բերի հասարակական նշանակություն եւ հեղինակություն։ Մեր կապիտալ ունեցող մարդկանցից շատերը երևի այդքան էլ հետաքրքրված չեն, ասենք հարկային արտոնություններով հավանական։ Մեկենասներ, ինչպես եկել է մեկենասի ժամանակին Հայաստանը։ Թեպետ համարում եմ մեկենասության մասին օրենքը եւս շատ կարեւոր, որ անպայման կարծում եմ առաջիկա քննարկումների առարկաների մեկը պիտի լինի հենց դա, բայց այնքան չարված բան կա եւ խնդիրներն այնքան շատ են, որովհետեւ տարիներ շարունակ մշակույթը համակարգող գերատեսչությունը որևէ առարկություն չի ներկայացրել ներկայացվող առաջարկություններին, հա, եւ դրա պատճառով ոլորտը հայտնվել է պետական գնումների այս անկատար համակարգում, ոլորտի
գործունեության տրամաբանությունը նկատի չի առնվել օրենքների մշակման հարցում, որովհետև օրենքը պիտի բխի ոլորտի տրամաբանությունից։ Այ հիմա ամսի 17-ին ազգային ժողովում սկսում են հանրային քննարկումները պետական գնումների մասին օրենքին, և այստեղ շատ օպտիմալ բաներ կան առաջարկվող, որ քննարկում ենք նաև ֆինանսների նախարարության հետ, ինչպես անենք, որ պետական գնումների նպատակը, որը ուրեմն կոռուպցիոն ռիսկերի նվազեցումն է և ազատ մրցակցային դաշտի ձևավորումը, պահպանելով հանդերձ, չավերենք և չքանդենք ստեղծագործական բնագավառը, որովհետև այսօր լուսարձակի ուրեմն խափանումը կարող է լուրջ խնդիր դառնալ ամբողջ ներկայացման համար և ամբողջ ստեղծագործական կազմի համար։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը արդեն գնում է այս ոլորտի ազատականացման ճանապարհով, նրանք հասկանում են, որ ստեղծագործական ծախսերը այլ տրամաբանություն ունեն տնտեսական ծախսերից ելնելով։ Եվ մենք պիտի հասկանանք, որ ներկայացման մեջ այնինչ ի սկզբանե տնտեսական ապրանք է կամ բաղադրիչ, ներկայացման մեջ ձեռք է բերում գեղարվեստական նշանակություն և իմաստ։ Եվ եթե մենք սրանք կարողանանք հասցնել ֆինանսների նախարարության պատասխանատուներին և բացատրել, որ այս բարեփոխումներից հետո մենք բավական կթեթևացնենք բեռը ստեղծագործողների, կտանք ազատություն, սա կարծում եմ կլինի շատ հրաշալի որոշում։ Ամեն դեպքում մեր դիրքորոշումը հասցնել ոլորտի խնդիրները համապատասխան մարմինների։ Այո, խնդիրները շատ-շատ են կուտակված, որքան այդպես հեռվից հեռու նայում ենք։ Եվ մշտապես մշակույթի նախարարներից դժգոհ են եղել, չեմ կարծում, որ բոլոր նախարարները վատն են եղել։ Պարզապես այդ դաշտն է հավանաբար ոչ արդյունավետ գործել, որ մշտապես դժգոհության առիթ է առաջացրել։ Եվ դրան գումարած մշակույթի գործիչը, մտավորականը, անկախություն չի կարողանում ձեռք բերել։ Ինքը միշտ մի տեսակ վախվորած է, հանկարծ ավելորդ բան չխոսի, իշխանությանը կարող է դուր չգալ, ինքը զրկվի աշխատանքից կամ որոշակի ֆինանսավորումից։ Այդ անկախության խնդիրն է նաև շատ կարևոր մտավորականի, մշակույթի գործչի, որպեսզի կարողանանք իսկապես մենք լիարժեք մշակույթ ստեղծել։ Շատ այդ ասպարեզում քայլերն էլի, ինչպես եք ես ասացի, հիմնադրամներ ստեղծել, չգիտեմ, որպեսզի սնվեն այնպիսի տեղերից, որ ինքը կախվածություն չունենա պետության ղեկավարից, այսպես ուղղակի ասեմ։ Կարծում եմ ամենամեծ պատճառն այն է, որ մշակույթի ոլորտի կարգավորումը տարիներ, տասնամյակներ շարունակ վերապահված է եղել մեկ անձի, և այդ մեկ անձը եղել է նախարարը։ Քանի դեռ նախարարը կամ փոխնախարարը ընկալվելու է որպես միահեծան որոշող ծրագրերի ֆինանսավորման, ոլորտների խրախուսման և այլն, միշտ դժգոհությունը պետք է լինի այդ մեկ անձից։ Եթե ստեղծվի մի համակարգ, որտեղ սուբյեկտի անձի միանձնյա որոշումները հասցվեն նվազագույնի, այդ դեպքում նաև չեմ բողոքի նախարարից, այսինքն համակարգային խնդիր է սա։ Տարիներ շարունակ մենք գիտենք, որ նախարարները գրչի մի ուրեմն հարվածով կրճատել են այս միջոցառման բյուջեն, ավելացրել են մյուսի բյուջեն, և պարզ է, որ դրանից կգան հազարավոր դժգոհություններ, որովհետև առավել ևս դրա տակ չի դրվում որևէ մարքեթինգային վերլուծություն, մասնագիտական եզրակացություն, արվել է այսպես կամայականության սկզբունքով շատ հաճախ։ Եվ եթե մենք չկարողանանք ստեղծել մի համակարգ, որտեղ մեր անձնական դիրքորոշման համար շատ քիչ տեղ կմնա, վաղը մեզնից էլ են դժգոհ լինելու։ Ինչ վերաբերում է պաշտոնյայի ազատությանը, պարզ է, որ ինչ էլ չլինի, մենք որոշակիորեն, եթե մտել ենք իշխանության մեջ, մենք այդ իշխանության գաղափարախոսության կոնտեքստում ենք տեղավորվելու։ Բայց հուրախություն ինձ և կարծում եմ նաև միջավայրի, որևէ քաղաքական խնդիր իմ առջև չի դրվել, երբ ինձ առաջարկություն է արվել զբաղեցնելու այս պաշտոնը։ Հակառակը, մենք բոլոր քննարկումները նախարարի հետ տանում ենք մասնագիտական խնդիրների շրջանակներում։ Եվ իմ ուրախությունը այս նշանակման կապակցությամբ, որ միակ հանգամանքը, որ վստահվել է այս պաշտոնից, եղել են մասնագիտական պատկերացումները։ Որևէ այլ հարց, այլ խնդիր, ես կարծում եմ, ինձ ճանաչում եք, ես չեմ կարող չասել այնինչ մտածում եմ և ստել մեզ լսող հազարավոր մարդկանց, որևէ նման հարց ինձ հետ չի քննարկվել, անգամ ակնարկ չի արվել։ Եվ որևէ ճնշում այդ իմաստով, որևէ հարկադրանք, թելադրանք բացարձակապես չկա, թեպետ աշխատում եմ արդեն երկրորդ շաբաթը և մտել ենք երկրորդ շաբաթ աշխատանքային, կարծում եմ այսպես էլ կգնի։ Նաև դժգոհություն մեր նախարարներից
այն առիթով, որ ինչպես նշեցի, գրչի հարվածով նստած կաբինետում որոշումներ էին կայացնում եւ այլ եւ այլ։ Այս այդ մոտեցումը կփոխվի, այսինքն գնալ թատրոն, թատրոնի դիարստական ղեկավարը զրուցել, խնդիրներն իմանալ, լուծում տալ, ավելի տեղյակ լինել մշակութային կյանքին։ Իմ նշանակման պահից սկսած աշխատել եմ ընդունել բոլոր այն մարդկանց, ովքեր ցանկություն են ունեցել հանդիպել։ Մենք խնդիր ունենք նաև փոխելու պաշտոնյայի տիպը, պաշտոնյայի ընկալման կերպը։ Այսօր 21-րդ դարում շատ տարօրինակ եւ անհասկանալի է, երբ պաշտոնյան դառնում է անհասանելի։ Պարզ է, մենք բոլորս հազար ու մի խնդիր ենք լուծում օրվա ընթացքում, ժամանակի մեծ պակասորդ ունենք բոլորս, բոլոր պաշտոնյաները պատասխանատու, եւ դա որոշակիորեն վտանգ ունի իր մեջ հեռանալու հասարակությունից եւ կենթանի խոսքից։ Դրա համար վերահսկողությունը սեփական անձի եւ ժամանակի հանդեպ շատ կարեւոր է, որ լինել հասանելի, որևէ որոշում չընդունել առանց մասնագիտական հանրության հետ քննարկելու։ Այդ տեսեք, մի որոշում հետ ենք կանչել արդեն, կար այսպիսի խնդիր, 3 պոակներ միացնելու մեկ այլ պոակի, անունները հիմա ես չեմ տալիս։ Ինչ հիմնավորմամբ ենք հետ կանչել։ Ձևավորել ենք աշխատանքային խումբ երաժշտագետներից եւ այլ մասնագիտություններից կազմված, որ այս մարդիկ գնան ընդունող պոակում հասկանան նշված կոլեկտիվները, տեղ ունեն գործիքները տեղավորելու թե չունեն, պարային զգեստները տեղ ունեն դնելու թե չէ, հիգիենայի խնդիր կա, տեխնիկապես տեղավորվելու փորձասենյակների, մինչև սա մասնագիտորեն եւ այդ պոակների տնորենների հետ չճշտվի մինչև վերջ, որևէ քայլ չի արվի։ Եթե մի կոլեկտիվ կտեղավորվի, թող տեղավորվի մի կոլեկտիվ, եւ սրանից հետո պարտադիր հասարակությանը իրազեկում ենք կատարված աշխատանքի մասին, որ այո, ստեղծվել է խումբ, եկել ենք այս երկրակայության եւ սրա հիման վրա անում ենք այս քայլը։ Սա կարծում եմ ամենաառողջ մոտեցումն է։ Ոչ թե քայլեր չեն արվելու։ Ոչ մի թաքուն քայլեր եւ ոչ մի այսպես ինքնական որոշումներ։ Իսկ Նազեն Ղարաբյանի գործնացից ինչու էին դժգոհը, որ նա էլ փորձում էր այդ կառավարության մոտեցումը ծրագիրն իրականացնել, բարեփոխումներ կատարել եւ այլն։ Ես կարծում եմ այդ հարցը պիտի իրեն տակ։ Ես չեմ կարող։ Կարծում եմ նույնն եք շարունակելու, չէ՞, նույն մոտեցումը բարեփոխումների եւ այլն։ Գիտեք ինչ, ոչ քայլերը կտրուկ էին իր, թե ես այսպես ասեմ, ես չեմ ուզում որևէ գնահատական տալ, բայց եթե կարծում եմ, որ մենք գործ ունենք այնպիսի զգայուն եւ փխրուն ոլորտի հետ, եւ ես գիտակցում եմ, որ յուրաքանչյուր որոշման թիկունքում հարյուրավոր ճակատագրեր կան, եւ չի կարելի հաշվի չնստել մարդկանց էմոցիաների եւ մարդկանց ճակատագրերի հետ։ Եվ դրա համար էլ եմ ասում, շատ զգուշ է պետք մոտենալ յուրաքանչյուր որոշման։ Եվ մենք այնտեղ ենք ոչ թե որոշումներ ընդունելու համար, մենք այնտեղ ենք հասարակությանը առավելագույնս ընդգրկելու այդ որոշումների մեջ, որոշումների ձևակերպման եւ ձևավորման մեջ։ Չի կարող չէ, որովհետեւ մենք հասարակության պատվիրակներն ենք իշխանության մեջ։ Եթե այսպես չենք ընկալում, մենք մեզ ընկալում ենք որպես պաշտոնյա, մենք անընդհատ սայթակելու ենք։ Մենք այնտեղ ենք, որ հասարակության խնդիրները բարձրացնենք։ Ես հիշում եմ մի անգամ մեր մտավորականներից Ռուբեն Բաբայանը շատ ստույգ մի ձևակերպում տվեց, որ ուզում ենք տեսնել այնտեղ նստած մարդիկ, որոնք մեր ներկայացուցիչներն են կառավարության մեջ եւ ոչ թե կառավարության ներկայացուցիչները մեր մեջ։ Հուսանք այդպես կլինի, փորձենք մի փոքր ամփոփել մեր զրույցը, եւ դուք նշեցիք, որ մշակույթի դպրոցներ պետք է մտնի, այնտեղից սկսվի հենց աշակերտը, կրթվի, պատրաստ լինի մշակույթ ընկալելու, եւ դասախոսների այդ կրթական մակարդակը մատուցելու եղանակը բարձացվի։ Ուրիշ փորձենք այդպես առայժմ այդպես կարևոր շեշտադրումները, որ կա, պետք է լուծվեն ընթացքում։ Շատ մեծ կարևորություն ենք տալիս համայնքների եւ մայրաքաղաքի կապին։ Ի վերջո պետք է կարողանանք ձևավորել քիչ թե շատ միասնական մշակութային դաշտ։ Համայնքը իրեն զգում է երկրի սահմաններից դուրս, համայնքը իրեն զգում է մշակութային process-ներից դուրս, բայց գաղտնիք չէ, որ շատ իմաստներով մշակութային կյանքի սնուցողները հենց համայնքում ապրող մարդիկ են եւ համայնքից եկած մարդիկ են։ Կարևոր խնդիր կա
կյանքը մշակութային բովանդակությամբ լցնելու։ Կարևոր խնդիր կա տեղեկատվական դաշտում մշակույթի տեղը փոխելու, եւ հիմա մենք պատրաստվում ենք այս հարցը քննարկել հեռուստատեսության, ռադիոյի պատասխանատուների հետ։ Ի վերջո եկեք հասկանանք, թե մշակույթը տեղեկատվական դաշտում ինչ տեղ ունի։ Առայժմ շատ առումներով մշակույթը այսպես կներեք կույրաղիքային կարգավիճակում է, հա, ամեն կարևոր ու անկարևոր տեղեկատվությունից հետո մի փոքրիկ հատված մշակույթին, մշակութային իրադարձությունը։ Եվ ցավոք այդպես էլ նայում են հենց ոչ միայն լուրերով, այլ իրականում։ Մենք սա պիտի փոխենք։ Հասարակությունը պետք է զգա, որ նույն տեղեկատվական դաշտում վերաբերմունքը մշակույթի հանդեպ փոխվել է, որ մեծացել է մշակույթի տեղը տեղեկատվական դաշտում, որովհետև ինչ ենք մենք, երբ ասում ենք մշակույթ, դա չէ, որ մշակույթ ասելով հասկանում ենք նաև հասարակական լավատեսությունը, հանրային սպասումները, պոզիտիվ գաղափարներով հանրությունը սնուցելը, սրանք շատ կարևոր բաներ են։ Մինչև մշակույթով չսնվի հասուն, չդառնա հասարակությունը, չեմ կարծում, տնտեսական ու քաղաքական ասպարեզում ոչ կարելի է։ Ես միշտ ասել եմ, եթե նույն մեր քաղաքական գլոբալ փիլիսոփայության մեջ մշակույթը վերջին այսպես տեղից, շղթայից չբերենք առաջ, սա պաթետիկ խոսք չէ, եւ սա թող չընկալվի, որ մշակութային գործիչները միշտ էլ այդպես են մտածում, չէ, մշակույթը արտաքին քաղաքականություն է, մշակույթը քաղաքակրթական հաղորդակցության լեզու է, եթե մեզ ուզում ենք մեզ հասկանան, մենք պիտի մշակույթի լեզվով խոսենք աշխարհի հետ։ Այո, առաջին հերթին, եւ մենք այդ լեզվին տիրապետում ենք, եւ առհասարակ մեծ կարեւորություն պիտի տանք միջազգային համագործակցությանը, եթե մենք չբացենք մեր ընկալումները աշխարհի հանդեպ եւ համընդհանրապես չփորձենք քայլել աշխարհի փոխակերպումներին, կործանարար է յուրաքանչյուր ազգի համար այսպես փակ դռների համակարգը, փակ մտածողության համակարգը։ Իհարկե, գլոբալիզացիան, համաշխարհնացումը ունի նաեւ իր վտանգները, բայց սա ուրիշ խնդիր է։ Սա չի նշանակում, որ այդ վտանգներից խուսափելու համար մենք պետք է փակվենք աշխարհի առջև։ Չէ, մենք պետք է մտածենք պաշտպանական մեխանիզմերի մասին։ Սրանք այնքան տարօրինակ հարցեր են, որ սա հնարավոր չէ լուծել միայն մշակութային գործիչներով, եւ իմ միտքը տարակարծությունների տեղիք էր տվել, երբ ասում էի, որ մշակութային քաղաքականությունը չպետք է ձևակերպեն մշակութային գործիչները, բայց իսկապես մենք խնդիր ունենք ավելի միջդիսցիպլինար մոտեցման այս խնդիրների կարգավորման։ Միայն մշակույթով մշակույթի խնդիր չեն լուծում, միայն թատրոնով թատրոնի խնդիր չեն լուծում, սա շատ ավելի այսպես գլոբալ աշխարհակաղակական խնդիր է, եթե կարելի այդպես ասել։ Մի զրույցի ժամանակն էլ շատ քիչ է բոլոր հարցերն անդրադառնալ, որովհետև իսկապես խնդիրները շատ կուտակված են, ինքը շատ կարևոր է հրատապ լուծումները պահանջում։ Հուսանք, ինչի մասին որ խոսեցինք, այս ամենը իրականություն դառնա, սա է կարևորը, թե չէ ճիշտ բաներ շատ կարող ենք ասել, ճիշտ պատկերացումներ շատ կարող ենք ասել, բայց կանք աջակցություն ունենանք, որ կարողանանք գոնե մի մասը իրականացնել մեր ցանկությունների։ Շնորհակալություն մեր հրավերանալու համար։ Հիշեցնեմ, ժամադադարի եթերում զրուցեցինք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ մշակույթի գծով Արա Խզմալյանի հետ։